Մարդու համար աստվածությունը ճանաչելի չէ, եթե աստված ինքը հայտնություն չտա, աստված ինքը չձևակերպի, թե ինչ է աստված։ Աստծո կատարյալ գաղափարը մենք ստացանք Հիսուս Քրիստոսի մարտհեղացումից հետո, Սուրբ Երրորդություն, մինչ ուրեմն այդ աստվածաշնչում կար ձևակերպումները, որ Մեսիայի մասին, որ Մեսիան Աստծո որդին պիտի գա, բայց կոնկրետ թե ինչ հարաբերություն, կա նաև Սուրբ Հոգու մասին, Աստծո Հոգի ասած, Սուրբ Հոգի ասած, սակայն տեսությունը, թե ինչ էր ինձ ներկայացնում Աստծո գաղափարը, դեռևս չկար հին ուղտի մեջ, այլ այդ կատարյալ ձևակերպումը և կատարյալ հասկացողությունը տրաբանական մեզ տրվեց Հիսուս Քրիստոսի մարտհեղացումից հետո։ Հիմա հին ուղտը հիմնականում կրապաշտության դեմ էր, բազմաստվածության, և այստեղ մշտապես կարմիր գծի պես գնում է, որ Աստված մեկ է, Աստծո պատգամը դա էր, որ Աստված մեկ Աստված է, և Աստված մի քանի Աստված չէ, ինչպես կրապաշտներն են վերցնում, ամեն մի զորություն կրքի, մարդու էներգիա, մարմնական կրքի ամեն մի զորություն իրենք համարում էին մի կուրք, մի Աստված նախաստեղծող, և ահա Աստծո կռիվը հին ուղտի մեջ դրա դեմ է, ինքը ներկայացվեց եբրայացիներին որպես մեկ աստվածություն, և երբ որ ամբողջ աշխարհում համատարած բազմաստվածություն էր, եբրայացիները պաշտպանեցին մեկ աստվածության գաղափարը, սակայն գալով Քրիստոսով, երբ որ հասկացան հրեաները, որ Աստված լրիվ հոգևոր է, և Քրիստոս ներկայացրեց Աստծո արքայությունը հավերժական կյանքը հոգևոր իմաստով, փաստորեն այս Աստվածը երրորդության սկզբունքը մերժվեց նրանց կողմից։ Քրիստոսից հետո մեկ Աստվածության գաղափարը իր տեսակի մեջ պարզեցված մեկ տարածաչափա Աստծո ուրեմն ներկայացված այս տեսակետը վերաբերվում է միայն սատանապաշտներին, ինչու, որովհետև Աստված ոչ թե ընկալելի երևույթ է, մեկ անուն է, այլ Աստված գաղափար է, Աստված այսպես կոս շատ անթափանցելի սիստեմ է, և այդ սիստեմը մենք կարողանում ենք անվանել Սուրբ Երրորդության անով, Հայր որդի Սուրբ Հոգի, իսկ և սա մեկ Աստված է, այսինքն թե մեկ աստվածությունը երրորդության մեջ միակ աստվածն է, մեկ աստվածությունը իր տեսակի մեջ, որը նկարագրված է հրեաների կողմից կամ մահմեդականների կողմից, իր տեսակի մեջ սատանան է, ինչու, որովհետև սատանան ինքը, Լուցիֆերը ինքը չի հասկանում, որ իր կոմպոնենտներն են Աստծո հոգին, որը գալիս է Աստծուց, Սուրբ Հոգին ինքը չունի, այսինքն թե մարդը սատանական հասկացողության մեջ է, երբ որ չի հասկանում իր աղբյուրը, որն է Հայրն Աստված, իր փրկագնման երաշխիքը, որն է Քրիստոսի խաչելությունը, և իր աստվածային բանականության հատկությունը, որն է Սուրբ Հոգին, և սա մեկ աստվածություն է, հետևաբար մեկ աստվածությունը երրորդությունից դուրս դառնում է լուսիֆերական սատանայապաշտություն, և նորից այսօր Վատիկանը գտնվում է մոդեռնիստ աղանդավոր ուրեմն սատանիստների ձեռքին, որոնք ասում են, որ և մահմեդական, և բոլոր կրոնների մեկ աստվածության գաղափար ինքնին միավորվում է Սուրբ Երրորդության հետ, որ բացարձակապես սխալ է, այդպիսի բան չկա, նրանք ի նկատի ունեն մեկ զորություն, որ իրենք օգտագործում են, մենք ի նկատի ունենք մեկ զորություն, մեկ աստված երրորդության մոդելով, որ մենք չենք օգտագործում, մենք հնազանդում ենք դրան, նրանք իբր թե հնազանդում են արտաքին ծիսական պաշտանմունքով օգտագործելու այս զորությունները սատանայական իրենց քաղաքական նպատակների, ազնական վրեժխնդրության և այլն ազնական հարստացման համար, ինչպես դա մենք տեսնում ենք իրենց պատմության մեջ մուսուլմանական ջիհադի, մենք հնազանդում ենք մեկ աստվածությանը որպես Հայր,
եւ կատարում ենք Աստծո կամքը, եւ այդ կամքը բարի է։ Այսինքն դրա մեջ չկա ջիհադ, դրա մեջ չկա եսապաշտություն, դրա մեջ չկա աշխարհային ոչ մի աշխարհակալության ցանկություններ, որը նշանակում է մենք ապրում ենք հավերժական կյանքի արքայության, հոգևոր արքայության, որ պիտի գա։ Սակայն այս պարագաներում այս կրապաշները նաև ներառյալ այս մեկ աստվածություն պաշտողները իբր թե, որը լուցիֆերյան սատանայա պաշտություն է, արդյոք մեզ համարում են հիմար, որովհետև այս պահին այս կյանքում չապրելը հաջորդ կյանքի համար ապրելու ուրեմն մտադրությամբ իր մեջ ունի ինչ-որ ոչ ռեալ մարդու կամ բացարձակապես անհարիջ է այս մարդու տրամաբանությանը, եւ դա իսկապես այդպես է, որովհետեւ լինելով ապագայի մեջ գեգող արքայության, մենք այդ ապագան քրիստոնյաներս հաստատում ենք այսօր այստեղ այս երկրային կյանքի մեջ, եւ նա ով որ չի հաստատում դառնում է սուտ քրիստոնյա եւ սպիրտիստ, որովհետեւ այդ պատճառով մենք անվանում ենք եկեղեցին մարտնչող եկեղեցի, որովհետև մենք խաչով, մեր անձնական խաչը մեր անձնական կրքերը եւ մեղքերը խաչելու համար է, եւ մյուս ձեռքը, ինչպես մեր ձեռն է սորեսնում, սուրն է, կռիվն է, չարի դեմ մարմնով եւ հոգով, մշակույթով, ամեն ինչով, պատերազմով, եւ դա չի նշանակում, մենք պետք է բռնանանք այն տերությունների վրա, այն մարդկանց վրա, որոնք այլ ուժերի են պաշտում նույն այդ կրապաշների վրա, ոչ, Աստված թույլ է տալիս նրանց ընտրելու, եւ մենք պետք է թույլ տանք նրանց ընտրելու, բայց մենք իրավունք ունենք խառնվելու նրանց հետ, մենք իրավունք ունենք խառնվելու նրանց հետ եւ կոմպրոմիսի գնալու մեր կրոնական հարցերում, որպես մարդ, եթե նրանք կարիքի մեջ են, մենք պետք է ծառայենք նրանց, ճշտամանք չզգանք իրենց նկատմամբ, բայց եթե նրանք համարձակվեն մեր քաղաքակրթության դեմ գալ ուժով, նրանք պետք է մահապատժվեն։ Ահա դրանից էլ առաջացավ խաչակրասների, ուրեմն Սուրբ Պատերազմի գաղափարը, որը բացարձակապես ավետարանական է, այսինքն թե ինչպես Տերը ասում է, ձեր ամեն ծախեք, սուր գնեք, ձեր գոտիները կապած պահեք, այսինքն նշանակում է, որ պետք է նայես թիկունքիդ նաև, իմանաս ճշնամուտ, նստես հետը, խոսես, բայց միշտ մտածես նրա պոտենցիալ հնարավորությունները, եւ քրիստոնյաները կորցրել են, երբ որ նրանք միասին չեն եղել, այլ բաժանվել են, կորցրել են, երբ որ ճշնամու հետ նրանք համագործակցել են սեղանի շուրջը, եւ ի վերջո ճշնամեն հարվածել են նրանց մեջքից։ Սակայն ասենք այս հայտանոցները մեզ հարցնում են, ինչպես է, որ երեք միավոր դուք համարում եք մեկ աստվածություն, չէ՞ որ այդ երեք տարբեր միավորներ են։ Նույն հարցը ես կարող եմ, ինչպես է դուք Հղի կնոջը համարում երկու հոգի, կամ երբ որ նա մեկ է, այսինքն թե սա կոպիտ, շատ կոպիտ համեմատություն է, բայց ես ուզում եմ ասել, բաներ կան առաջագործության մեջ, որ մենք կարող ենք միայն բերենք մոդելներ, նկարագրելով սրբիորդությունը, սովորաբար մարդիկ օգտագործում են, սրբեր օգտագործում են Սուրբ Հովհանես Ոսկեբերան, օգտագործում է ասենք արևի, լույսը, էներգիան, տաքությունը եւ նրա նյութական մասան, այսպիսի համեմատություններով մենք կարող ենք հասկանալ սրբիորդությունը, մեկ բնություն երեք տարբեր անձերի մեջ, եւ դա մնում է միշտ մտավոր հասկացողություն, ինչպես Քրիստոս ասաց, տեսակ ինձ, տեսակ Աստծուն, ով չի կատարում իմ Աստծու մոտ կարելի միայն գնալ որպես իմ միջոցով, ես եմ դուռը դեպի Աստված, եւ փաստորեն Քրիստոս ինքը ցույց տվեց Աստվածային ամբողջ զորությունը, հարություն տալով մեռերին եւ ինքը իրեն, եւ փաստորեն հավատալով է, հավատալով իրեն է, որ մենք կարողանում ենք հավատալ Աստծո մեկ աստվածության միավորին, մեկ միավորին, եւ թե մանրամասները դրա ինչպես է, մարմնի մեջ մենք դա չենք կարող հասկանալ, որտեղ մենք կոնկրետություն ենք, Աստված կոնկրետություն չի, Աստված բարդ սիստեմ է, կոպիտ լեզով ասած, եւ աբստրակցիա է,
դեռ այդտեղ մենք չենք հասել։ Ուրեմն, մեկ աստվածություն, ճշմարիտ աստված, երրորդության մեջ, հայր որդի Սուրբ Հոգի, մեկ աստվածություն, մուսուլմանական Մոհամեդի աստվածալինի դա հրյաները մնացին անցյալ դարերում իրենց Սուրբ Մեսիային սպասելով Եհովաները, մորմոնները եւ այլն ունեն այս աբստրակտ Աստծուն, բոլոր այս մեկ աստվածությունները վերաբերվում է Լուցիֆերյան պաշտամունքին, այս կամ այն կերպ, գիտակցված կամ այն գիտակից, բայց ճանապարհը տանում է դեպի դժոխք։ Եվ պաստորեն կարևոր է նաև հասկանալ, որ մեկ աստվածության, ճշմարիտ աստվածությունը, Սուրբ Հոգին, որդին եւ Աստծո հասկացողությանը մենք հասնում ենք եկեղեցում, դոգմաների միջոցով, որտեղ նորից եմ ասում, Աստված դա հայտնություն է, սիստեմից դուրս պիտի գաս, որպեսզի կարողանաս ճանաչել սիստեմը, մենք մատերիալ սիստեմ ենք եւ Աստվածային ճանաչողությունը գալիս է միայն եւ Աստված ներկայացնում է այն մեզ՝ ի Քրիստոս։ Եվ այս մարդիկ եթե չեն ընդունում Քրիստոսին, իրենք չեն կարող անգամ ունենալ Սուրբ Հոգին եւ հասկանալ Աստծո էությունը եւ բանականությունը։ Այհ ինչու սրանց պատը ծուռ է եւ պիտի քանդվի, սրանք հիմնակարճ ունեն, սրանց տները սարկված եւ ավազի վրա եւ սահանքներով պիտի ի վերջո փլվում է, ի վերջո հավատքն էլ գալիս է Աստծուց, եւ սրանք կարծում են, թե ունեն այդ հավատքը, բայց մահվան պահին այդ ամեն ինչը վերցում են նրանց վրայից, եւ ահա իրենք հայտնվում են այնտեղ, ուր կան, իրենց ստերի մեջ, որն է դժոխքան։